Իսկ ինչ վերաբերում է այն մարդկանց, ովքեր որ բանտերում են, ասեմ ավելին, մենք ուշացրել ենք դա։ Մենք ուշացրել ենք, երբ որ երկաթե մանդատ արտահայտությունը ասում ենք, ժողովուրդը մեզ մեղադրում էր եւ դուք մեզ նաեւ հարց էիք տալի, ասում էիք, բա ուր է երկաթե մանդատը, խի չի գործում երկաթե մանդատը։ Այսինքն այն մարդիկ, ովքեր որ հանցագործություն են անում, հետո թեկնածություն են դնում, պետք է այնուամենայնիվ չպատժվեն։ Այսինքն նոր թափ եք հաղորդելու այս կալանավորներին, կալանավորումներին։ Ուրեմն նախ ես չէ, որ ես նոր թափ չեմ հաղորդում, ես քաղաքական գործիչ չեմ, բայց ես ասում եմ, որ երկաթե մանդատը սկսել է գործել, մուրճը գործում է, գործելու է ու հերթով իջնելու է տարբեր հանցագործ տարերի, սաքուլիկների, վարդանիկների, այն ես երբ եմ ասել, որ Վարդանիկի տեղը բանտում, ասենք 5 ամիս առաջ եմ ես դա ասել։ Կամ եթե ես չասեի, դուք չգիտեիք, որ այդ մարդը տարբեր տեսակի բաների մեջ բան արած է, փողկապված։ Ուզում հասկանամ։ Հիմա